Արսեն, մեր զրույցը չեմ կարող չսկսել Անորա ֆիլմից, 5 Օսկարի արժանացած։ Իմ տեղեկություններով նախատեսված էր, որ Վաչե Թովմասյանի փոխարեն դուք պետք է նկարահանվեիք նախնական։ Դերը գրված էր ինձ համար եւ մենք մոտ մի տարի աշխատեցինք Շոնի հետ Zoom-ով, օնլայն, եւ հետո այնպես ստացվեց, որ զուտ աշխատանքային վիզայի ժամկետների մեջ չտեղավորվելու պատճառով ես չմեկնեցի եւ Կարենը արդեն գտավ Վաչեին ու շատ ուրախ եմ Վաչեի համար եւ շատ ուրախ եմ Անորա ֆիլմի համար, որովհետեւ ես այլ կերպ եմ կապված այդ ֆիլմի հետ եւ յուրաքանչյուր հաջողություն, որովհետեւ ամեն դեպքում մոտ 3 տարի շրջան եմ անցել, մի տարի օնլայն ենք աշխատել, բայց դրանից առաջ սցենարը գրվելուց, այսինքն մոտ մի քանի տարի ես այդ ֆիլմով ապրել եմ ու դրա համար ֆիլմի յուրաքանչյուր հաջողություն իմ մասն էլ եմ կազմում։